Հալելույա։ Տեր Հիսուս, մենք քեզ փառք ենք տալիս։ Դու ես մեր կյանքի կենտրոնում, Տեր։ Դու ես մեր եկեղեցու կենտրոնում, դու ես ընտանիքի կենտրոնում, Տեր։ Ու ամեն բանի կենտրոնում դու ես, Տեր։ Փառավորում ենք քո սուրբ անունը, սիրում ենք քեզ, մեծարում ենք քեզ։ Սիրում ենք քո ներկայությունը, Տեր։ Սիրում ենք քո էությունը, սիրում ենք քո ձայնը լսելը, Տեր։ Սիրում ենք քո հետ շփվելը, քո հետ անցկացրած ժամանակը, քո գործը, որը որ անում ենք քեզ երկրի վրա, Տեր, ու ասում ենք եղիր փառավորված մեր կյանքով Տերի մարքա, մեր ծառայությունով Տերի մարքա, աղոթում ենք որպեսզի ով այսօր լսի Տերի մարքա, ընտանիքի ու երջանիկ ընտանիքի մասին Տեր, ով լսում է, ով կլսի Տեր, ամեն մեկի սրտերին կպնես Տեր, ամեն մեկի կյանքի մեջ Տերի մարքա, զորավոր ու խորը գործ անես Տերի մարքա, որպեսզի քո ժողովուրդը, քո զավակները Տերի մարքա, ունենան ամուր ընտանիք, երջանիկ ընտանիք, որը որ քայլում է քո ճանապարհների մեջ Տերի մարքա, ու այն խորությունները ու այն գաղտնիքները Տեր, որ այսօր մենք կնայենք ու կտեսնենք քո խոսքի մեջ, աղոթում եմ, որ քո Սուրբ Հոգով դնես ամեն մեկի սրտի խորքում Տերի մարքա, հավիտենական, խորը ու արմատական ձևի Տեր, ու թող փառավորվի, մեծարվի քո Սուրբ անունը Տեր, ողջ դարերի մեջ, հավիտյանս հավիտենից, ամեն, հալելույա, փառք մեր Տիրոջը, ամեն, ժողովուրդը մտել է, մենք կարող ենք սկսել, ձայնի հետ կապված, քանի որ մենք սենց ենք մեզ հետևում, կխնդրեմ, հենց լավ չլինի, չնայած որ հավատում եմ, որ միշտ լավ կլինի, մեզ գրեք, հալելույա, փառք Հիսուսին, այսօր հետաքրքիր թեմա ենք վերցրել, 3-4 օրը կնոջս հետ երեկոյան երկար խոսում ենք այս թեմայի հետ կապված, ճիշտն ասած, ես շատ հայտնություններ ստացա, սովորեցի շատ բաներ, ու հավատում եմ, որ այսօր մենք իրար հետ կսովորենք։ Առաջի բանը, որ ուզում եմ ասել, սիրելիներս, սա գրված Ովսե 4-րդ գլխի 6-րդ խոսքում, Աստծո խոսքը ասում է, որ իմ ժողովուրդը կործանվում է գիտություն չունենալու պատճառով։ Սա վերաբերվում է ցանկացած հարցին, ցանկացած ոլորտին սա վերաբերվում է, այո, ու ցանկացած հարցի շուրջ չունենալ գիտություն, սա բերելու է կործանման, չնայած կոնկրետ այս տեղը գրած է գիտություն Աստծո գիտության մասին, բայց ընտանիքը կկործանվի, երբ որ մարդիկ չունեն գիտություն ընտանիքի հետ կապված, բիզնեսը կկործանվի, երբ որ բիզնեսմենը չունի գիտություն բիզնեսի հետ կապված, չգիտի Աստված ինչ է ասել բիզնեսի ու բարգավաճման հետ կապված։ Մանավանդ, որ ընտանիքի հեղինակը Աստված է, ու Աստված գիտի ոնց է աշխատում ընտանիքը, ու Տիրոջից մեզ պետք է ուղղակի ստանալ գիտություն, հասկացողություն, որպեսզի մենք կարողանանք մեր ընտանիքում լինել երջանիկ եւ հաջողակ, այսինքն որպեսզի մեր ընտանիքը աշխատի։ Ամեն։ Առաջին բանը, որ մեզ պետք է, գիտությունն է։ Ամեն։ Երկրորդ խոսքը, որ ուզում եմ կարդալ, սիրելիներս, սա գրված է Առակաց 24-րդ գլխի 3-րդ եւ 4-րդ խոսքերում, տեսեք Աստծո խոսքը ինչ է ասում, ասում է տունը իմաստությամբ է շինվում եւ խոհեմությամբ կամ հասկացողությամբ հաստատվում է։ Գիտությամբ են լցվում շտեմարանները ամեն տեսակ պատվական ընտիր ունեցվածքով։ Ինչ կասես սրա հետ կապված։ Այսինքն մենք տեսնում ենք, որ 3 բաղադրիչի մասին է խոսվում, որպեսզի տունը կառուցվի, հաստատվի եւ լցված լինի հարստությամբ, բարիքով, հայրենի մի քիչ այդքան էլ հասկանալի չի։ 3 բան ասում է իմաստություն, հասկացողություն, գիտություն եւ գիտություն։ Խոհեմություն կամ հասկացողություն եւ գիտություն, այսինքն ընտանիքը տունը կառուցելու համար ու երջանիկ պահելու համար պետք է 3 բան։ Եկեք հետևից գնանք. գիտություն, հասկացողություն ու իմաստություն։ Հիմա ինչ է գիտությունը։ Այսինքն եթե ուզում ենք, որ մեր ընտանիքը լինի հաջողակ, եթե ուզում ենք, որ մեր ընտանիքի յուրաքանչյուր անդամ լինի երջանիկ, լինի օրհնված, վայելի ընտանիքը, մենք պետք է ունենանք այս 3 բաղադրիչները։ Առաջինը ինչի մասին խոսում է խոսքը, դա գիտությունն է։ Այսինքն գիտություն,
ինֆորմացիա, հա, ունենալ գիտություն, ունենալ ինֆորմացիա, թե ինչ է ընտանիքը եւ ունենալ ինֆորմացիա, թե ես ինչ կարող եմ անել, որպեսզի իմ կողքինը լինի երջանիկ այդ ընտանիքում։ Որովհետեւ մենք ընտանիքում ոչ թե մենք մեզ ենք երջանկացնում, այլ մեր նպատակը նախ եւ առաջ պետք է լինի, որ մեր դիմացինը լինի երջանիկ, մեր կողքինը լինի երջանիկ։ Այսինքն ընտանիքը եսակենտրոն վայր չի, որտեղ կամ ինստիտուտ չի, որտեղ ամեն մեկը փորձում է ինքը լինի երջանիկ, ու սենց ոնց որ ամեն մեկը իր կողմը քաշում գտալով ու բոլորը լինում են դժբախտ։ Այլ ընտանիքը այս տարբերակը չի աշխատում միանշանակ, եթե ես ընտանիք եմ կազմում, որպեսզի այդ ընտանիքը ինձ երջանկացնի, միանշանակ դա չի աշխատում։ Ես ընտանիք եմ կազմում, որպեսզի իմ կողքինի հետ համատեղ վայելեմ մեր ընտանեկան երջանկությունը։ Ես լինեմ երջանիկ եւ երջանկացնեմ։ Ամեն։ Հիմա գիտություն ասվածը վերաբերում է նրան, թե ես պետք է իմանամ, ունենամ ինֆորմացիա, թե ինչն է քեզ երջանկացնում։ Մենք համարյա թե բոլորս գիտենք, թե ինչն է մեզ երջանկացնում։ Դրա մասին չի խոսքը։ Ես պետք է ունենամ ինֆորմացիա, թե ինչն է քեզ երջանկացնում։ Դիմացինին երջանկացնում։ Բացի նրանից, որ ես պետք է ունենամ այդ ինֆորմացիան, ես պետք է նաև հասկանամ դա, որովհետև ունենալ ինֆորմացիա Այսինքն գիտությունը ինֆորմացիան է, հաջորդ քայլը հասկացողությունն է։ Հիմա հասկանալու համար ինձ պետք է այդ ինֆորմացիան ընդունել, վերլուծել, հասկանալ, այսինքն ընդունել այդ ինֆորմացիան, որովհետև մարդիկ նստած մի սենյակում կարող են ստանալ միևնույն ինֆորմացիան, բայց ինչ որ մեկը հասկանա այդ ինֆորմացիան, ինչ որ մեկը չհասկանա։ Այսինքն այստեղ ընդունելու հարց կա։ Մենք պետք է ընդունենք այդ ինֆորմացիան եւ դարձնենք մերը։ Ու երրորդը արդեն իմաստության մասին է խոսում խոսքը։ Ինչ է իմաստությունը, այդ իմացածը, ինֆորմացիան, հասկացածը, այն ինչ որ մենք ընդունել ենք ու յուրացրել ենք, պարզապես կիրառելն է։ Սա իմաստությունն է։ Ուրեմն, որպեսզի ունենանք երջանիկ ընտանիք, առաջինը պետք է գիտություն, թե ինչ է ընտանիքը, ինչպես կառուցել ընտանիքը, ինչպես ապրել ընտանիքում։ Երկրորդը հասկացողություն դիմացինի կարիքը հասկանալ, դիմացինին հասկանալ, դիմացինի պահանջը հասկանալ, ու երրորդը իմաստությունը այս երկուսը պրակտիկորեն օգտագործել, կիրառել ու գործի մեջ դնելն է։ Այսինքն ես կարող եմ իմանալ ինչ է քեզ պետք, ես կարող եմ շատ լավ հասկանալ քո կարիքները, բայց եթե ես չունենամ պատրաստակամություն լրացնելու այդ կարիքները, այսինքն այդ իմացածը եւ հասկացածը գործի մեջ դնելու, որպեսզի դու լինես բավարարված ընտանիքում, ոչինչ չի փոխվի։ Ոչ մի բան չի փոխվի։ Այսինքն երրորդ փուլը շատ կարեւոր է հաջողության հասնելու համար։ Ամեն։ Հիմա ինչ վերաբերում է կարիքներին, հաճախ տղամարդը կնոջը, կինը տղամարդու կարիքները դիտարկում են որպես կապրիզ, այսինքն որպես քմահաճություն, որպես կապրիզ, բայց իրականում կարիքը, սա պահանջ է։ Մենք պետք է հասկանանք որն է տարբերությունը։ Ու մենք այսօր խոսելու ենք նաև կարիքներից, մենք այսօր խոսելու ենք թե ինչ իրականում որ սերն է հարկավոր ընտանիքում, բայց մինչև անցնելը կարիքներին մենք պիտի հասկանանք, որ օրինակ, ինչպես մեքենան ունի բենզինի կարիք, հա, ու առանց բենզինի մեքենան չի գնա։ Այո, իր ֆունկցիաները չի կարող կատարել։ Ու եթե մեքենան եկավ մի լցակայանի մոտ, ունդեղ փակ եղավ կամ բենզին չեղավ, ինքը քշելու է երկրորդի մոտ, երրորդի մոտ ու չորրորդի մոտ, մինչև լցնի, որտեվ սա նրա կարիքն է, ինքը աշխատում է բենզինով։ Այսինքն, եթե կարիքը լրացված չի լինում, մենք չենք դադարում փնտրել։ Այսինքն մեքենայի համար կարիքը վառելիքն է, հակառակ դեպքում այն չի կարող իր ֆունկցիաները կատարել։ Ընտանիքում, եթե կնոջ կամ ամուսնու կարիքները բավարարված չեն լինում, շարունակաբար, միևնույնն է, նրանք շարունակում են փնտրել այդ կարիքների բավարարումը։ Եթե լցակետը փակ է,
շարունակում են հաջորդ լցակետին։ Այսինքն ինչպես է սա կատարվում, օրինակ, եթե ամուսինը չի Արի դրան անդրադառնանք, երբ որ խոսանք կարիքներից, լավ, ուզում եմ խոսել սիրո մասին։ Ինչ սեր է հարկավոր ընտանիքում։ Մի կարևոր ասա։ Նախ մի բան ասեմ, շատերս մտածում ենք սխալ, այսինքն մոտենում ենք սխալ այս հարցին, որ ընտանիքում երջանիկ լինելու համար սեր է հարկավոր եւ այո, սեր հարկավոր է, բայց մենք մտածում ենք, որ սերը բավարար է։ Բավարար է։ Հա։ Բայց սա այդպես չի, ինչի, որովհետեւ շատ ընտանիքներ, ովքեր բաժանվել են, շատ զույգեր, շարունակել են իրար սիրել, բայց միևնույնն է բաժանվել են։ Այսինքն հիմնականում մարդկանց մոտ սերը մնում է, բայց մարդիկ իրար հետ չեն կարողանում ապրել։ Ու սա լուրջ խնդիր է, այսինքն սերը բավարար չի, որպեսզի ընտանիքը երջանիկ լինեն, մարդիկ ընտանիքում երջանիկ լինեն։ Կա ուրիշ կամպանիաներ։ Սրա համար Աստծո խոսքը ասում, տունը իմաստությամբ, գիտությամբ ու հասկացողությամբ է շինվում։ Տեսնում ենք, որ այստեղ սեր չկա, սերը ներառված չէ։ Սերը ընտանիք սկսելու համար շատ լավ նախադրյալ է, բայց շարունակելու միայն հիմնվելով սիրո վրա մենք չենք կարող հաջողություն ունենալ ընտանիքում։ Ամեն։ Ընտանիքում ոչ միայն պետք է սիրելիներս էրոս սերը, երբ որ խոսվում է սիրո մասին, մեր հայերենում սեր բառը մի բառ է սեր, բայց երբ որ նոր կտակարանը գրվել է հին հունարենով ու 4 բառ կա, որ հայերենում թարգմանվել է սեր, սրանք տարբեր առանցին բառեր են՝ ֆիլոս, տերջո, էրոս եւ ագապե, առաջի երկուսի մասին չեմ ուզի խոսել, քանի որ ժամանակը սուղ է, էրոս սերը սա տղամարդու ու կնոջ սերն է, ինչպես տղամարդը կարող էմոցիոնալ է, տղամարդը կնոջն է սիրում, կինը տղամարդուն։ Բայց ընտանիքը սկսվում է էրոս սիրով, բայց ընտանիքը պահպանվում է ագապե սիրով, որովհետև ագապե սերը պայման չունի։ Աստված մեզ չի սիրում պայմանով, Աստված մեզ չի սիրել պայմանով, Աստված մեզ սիրել է, քանի դեռ մենք մեղավոր ենք, այսինքն այսպես չէր, որ Աստված սիրեց Գագոյին իր սիրուն աչքերի համար, չէ, Գագոն ոչ մի արժանիք չուներ, որպեսզի սիրվեր Աստծուց, Աստված սիրեց։ Այսինքն Աստված չի շեշտել, ոչ միտեղ մենք չենք կարող գտնել Աստծո խոսքում, որ Աստված սիրեց մարդուն, որովհետև հարցը ընդհանրապես դրված չի Աստծո մոտ։ Աստված սիրեց, որովհետև որոշեց սիրել։ Ու դրա համար ոչ մի պայմաններ չկային։ Ու նույնը ագապե սերը, իհարկե քրիստոնյան միայն կարող է վայելել ագապե սերը, լցված լինել ագապե սիրով եւ տալ այդ սերը, սիրո այդ տեսակը։ Դրա համար մենք խոսում ենք քրիստոնյա ընտանիքների մասին, ագապե սերն է, որ մարդուն սկզբից մինչև վերջ տանում է, որովհետև ընտանիքում եթե այդ տեսակի սերը չլինի, մյուս տեսակների հետ կապված մենք ունենում ենք ժամանակավոր բերկրանք, ժամանակավոր զգացմունք։ Օրինակ էրոս սերը էմոցիաների հետ կապված է, որ ասում են սերը քիմիա է, այսինքն քիմիական ռեակցիաների արդյունքում մարդու էմոցիաները տատանվում են եւ մարդը կարող է պարզապես փոփոխական 5 վայրկյանը մեկ գիտություն ասում է, որ տատանվում են այդ զգացումներ, այսինքն էմոցիաները։ Մարդը կարող է 5 վայրկյան հետո ուրիշ բան զգալ։ Այսինքն այդ քիմիայով ապրող մարդիկ խիմիկ են։ Քիմիայով։ Լավ, հումորը մի կողմ, տեսեք, սիրելիներս։ Եթե ես կարող եմ ասել, ինչի համար եմ սիրում իմ կնոջը, սա նշանակում է, երբ որ ինքը դա չունենա, ես էլ իրան չեմ սիրի։ Ես սիրում եմ քեզ, որովհետև դու գեղեցիկ ես, ես սիրում եմ քեզ, որովհետև քո աչքերը կապույտ են, ես սիրում եմ քեզ, որովհետև։ Նույնիսկ ամենա լավ թվացող պատճառները, ամենա ճիշտ թվացող պատճառները միևնույնն է պատճառ են։ Ու եթե կա պատճառ սիրելու, նշանակում է, եթե այդ պատճառը վերանա, այլևս սերը չի լինի։ Այսինքն եթե դու էլ գեղեցիկ չդառնաս, թորոմես, չաղանաս, կընտրոտվես, ես սիրում եմ քեզ,
որովհետև ես որոշել եմ քեզ սիրեմ։ Սա է Աստվածային սերը։ Ագապես սերը չունի պայման, սա որոշում է։ Աստված որոշեց սիրի մեզ ու Աստված մեզ սիրեց իր որոշումից ելնելով։ Աստված մեզ սիրում է, որտեղ որոշել է մեզ սիրի։ Աստծո սերը չի փոփոխվում մեր գործերից, Աստծո սերը հավիտյան է եւ անսասան է։ Աստված մենք ոչինչ չենք կարող անել, որ Աստված մեզ ավելի շատ սիրի, մենք ոչինչ չենք կարող անել, որ Աստված մեզ, այո, ավելի քիչ սիրի, որտեղ Աստծո սերը իր որոշումից է, իր էությունից է, ամեն։ Ու չամուսնացած աղջիկներին կամ տղաներին ես խորհուրդ կտայի, որ այս հարցը տան։ Եթե կան պատճառներ, մեք ձեր սիրելիները ինչու են ձեզ սիրում, կարելի է ուղղակի փախչել այդ մարդկանցից, որովհետև կյանքի ընթացքում միևնույնն է այդ պայմանները ինչ որ չափով, միգուցե ինչ որ պայմաններ մնան, ինչ որ պայմաններ գնան։ Այսինքն նախորոք, եթե ինչ որ մեկը ձեզ սիրում է ինչ որ բանի համար, ուղղակի պետք է փախչել այդ մարդուց։ Եթե մարդը կարողանում է բացատրել ինչի է ձեզ սիրում, ու այդ բացատրությունը օրինակ հնչում է այսպես, որովհետև քո պապան շատ փող ունի։ Չէ, կարող է լավ պատճառներ ասի։ Ես քեզ սիրում եմ, որովհետև քո պապան շատ փող ունի։ Չէ, ասեք կարող է ասի, որովհետև դու շատ խելացի ես, դու կայացած մարդ ես կյանքում, որովհետև քեզ բոլորը հարգում են կամ ինչ որ էս տիպի բան, միևնույնն է, դա պատճառ է։ Կարող է լինի կյանքում իրավիճակ, որ այդ կայացած վիճակը գնա շատ հարցեր կարող են առաջանալ։ Հալելույա։ Ես չգիտեմ քեզ խեմ սիրում, բայց շատ եմ սիրում։ Հիմա ես քեզ այդ հարցը չեմ տվել։ Չէ։ Մի քիչ ուշավ է։ Հալելույա, շատ ուշավ։ Լավ, գնանք, մի փոքր առաջ գնանք ու տեսնենք, երբ որ ընտանիքը կազմվեց, ծննդոց երկրորդ գլուխ են գնում, առաջի ու երկրորդ գլուխները, ինչ կատարվեց։ Ամեն բան այդտեղ կատարվեց։ Ամեն բան այդտեղ կատարվեց։ Ես ձեզ մի գաղտնիք ասեմ, սիրելիներս, ամբողջ Աստվածաշունչը պարփակված է երկու գլխի մեջ։ Սա ծննդոց առաջի ու երկրորդ գլուխներն են։ Ես սա նմանեցնում եմ սերմին։ Ծիրանի կորիզի մեջ կա այդ ծառի ծիրանի տերևների ամբողջ գենետիկան ու ծննդոց առաջի երկու գլխում կարծես թե սա կորիզն է, արարչագործության մեջ դու ամեն ինչ կարող ես տեսնել։ Ժամանակ պարբերաբար վերադառնում ենք ծննդոց Պարբերաբար վերադառնում ենք այդ ծննդոց առաջի ու երկրորդ գլուխները։ Հիմա ինչ կատարվեց ծննդոց առաջի գլխում։ Նախ եկեք նայենք Եդեմը։ Եդեմը սա Աստծո ներկայության, Աստծո արքայության խորհուրդն է։ Ու Ադամը ստեղծվեց Եդեմում, ընտանիքը կազմվեց Եդեմում, այսինքն երբ որ Աստված խոսում է մարդու արարողության մասին, երբ որ Աստված խոսում է արարչագործության մասին կամ ամուսնության մասին, սա միայն ու միայն կատարվում է Աստծո ներկայության մեջ։ Ադամը Եդեմում էր, ու Ադամը, լավ, միանգամից վերջ գնանք, հետո առաջ գանք։ Աստված Ադամին ասեց. «Լավ չի, որ Ադամը մենակ լինի»։ Լավ չի, որ Ադամը մենակ լինի։ Որ Ադամը լավ չի, որ մենակ լինի։ Աստված տվեց մի քանի հանձնարարական, Աստված Ադամին տվեց մի քանի գործ անելու։ Այսինքն ինչ վիճակում էր Ադամը, որ լավ չէր, որ ինքը մենակ լիներ։ Աստված տեսավ, որ նա կարիք ունի։ Ինչ վիճակում էր Ադամը, առաջին, Ադամը Եդեմում էր, 1, Ադամը Աստծո ներկայության մեջ էր։ 2, ինչ ուներ Ադամը, Ադամը ուներ գործ, զբաղմունք, աշխատանք։ Այո, կյանքի նպատակ, այո, ինչ որ բան անել, ու նա դա ստացել էր Աստծուց։ Ադամը ուներ տեսիլք ու ինքը իր տեսիլքի մեջ էր ու գործում էր։ Երրորդ բանը, ինչ ուներ Ադամը, Ադամը պիտի մշակեր, Ադամը ուներ ունակություն մշակելու, այսինքն մի հետաքրքիր բան, որ սիրելի ադամներ, դուք ձեր մտքում ունեք կնոջ իդեալ, չէ՞։ Կինը իր մտքում ունի պատկերացում, տղամարդը իր մտքում ունի պատկերացում ու
տղամարդը ձգտում է որ կինը հասնի դրան ու չի համապատասխանում հիասթափում է կինը ձգտում է որ տղամարդը հասնի այդ իդեալին չի համապատասխանում ու հիասթափություն է գալիս այնինչ Ադամեն մեկն էր որ պիտի մշակեր ցանկացած տղամարդու չի տրվում կատարյալ իդեալական կին այլ մեկը ում դու պիտի մշակես հիշում ես երբ որ Եփեսացիների 5-րդ գլխում Աստծո խոսքը ասում է Տեր Հիսուսը ասում է ամուսիններ սիրեցեք ձեր կանանց ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին եկեք այս տեղը կարդանք Եփեսացիս 5:25 ամուսիններ սիրեցեք ձեր կանանց ինչպես որ Քրիստոսն էլ եկեղեցուն սիրեց ու իր անձը նրա համար մատնեց որպեսզի նրան սրբացնի Քրիստոս ինչպես սիրեք Ինչպես Քրիստոսը ինչ արեց Քրիստոսը սրբացրեց, այսինքն ամուսինը նախ անձը մատնեց։ Ցանկացած ամուսին պիտի լինի պատրաստ իր անձը դնելու իր կնոջ համար։ 1. Երկրորդը ինչ արեց Քրիստոսը սրբացրեց, ինքը կանգնեցրեց, մշակեց, այո, այս մշակել բառն է, տեսեք։ Սրբացնի մաքրի ջրի ավազանով խոսքով, որպեսզի եկեղեցին իր առաջ փառավոր կանգնեցնի, որպեսզի որևէ արատ կամ բիծ կամ որևէ նման բան չունենա, որ սուրբ եւ անարատ լինի։ Այստեղ երկու բանի մասին է խոսվում։ Մի բան ասեմ, հետո շարունակի։ Փաստորեն Քրիստոսն էլ կին ունի։ Հարս։ Քրիստոսը ունի հարս։ Ու այս հարսի անունը եկեղեցի է, էկլեսիա է։ Քրիստոսը հարսը ունի ու ինքը ոնց որ վերաբերվում է իր հարսին, ուզում է որ այդպես ցանկացած իր զավակ, ցանկացած տղամարդ վերաբերվի իր կնոջը։ Այ հիմա ասա։ Այս խոսքում մենք տեսնում ենք երկու բան, ինչ է անում Քրիստոսը իր հարսի եկեղեցու հանդեպ, առաջինը մշակում է, սրբացնում, այսինքն աշխատանք, որ իր արչև կանգնեցնի այնպես, ինչպես որ ինքն է ուզում տեսնի, այսինքն առանց արատի, չէ, առանց որևէ խորշոմի։ Բայց ինքն է տանում դրան։ Դա, այսինքն ինքն է իր արչև կանգնեցնում իր հարսին կատարյալ տեսքով։ Ինքն է օգնում, ինքն է սրբում։ Ինքն է օգնում, ինքն է անում, այսինքն սա մշակելու գործընթացն է։ Ու երկրորդ գործընթացը Ստեղ մեզ հարց են գրել ձեր կարծիքը աշխարհիկ եւ հավատացյալ մարդու ամուսնության վերաբերյալ, կարծում եմ հենց ծննդոց առաջի գլխում կասենք, սա մեր կարծիքը չի, սա Աստծո կարծիքն է, Աստծո խոսքը ասում է, որ անհավատը ասում է օտարների հետ այլախառն լծակից մի եղեք, սա հստակ է գրված։ Աստծո կամքը հստակ այստեղ ցույց է տրված, որ շատ դժվար է, երբ որ հավատացյալ ամուսնանում անհավատի հետ կամ հակառակը, գիտեք, հաճախ քույրիկները կամ եղբայրները մտածում են, ես գնամ իմ տեղից կպնեմ ինչ-որ մեկի բերեմ Աստծո ներկայության մեջ, հա, ինքը փոխվի, ես չգիտեմ, Աստծո խոսքը մի քիչ տենց չի ասում, ու ստեղ մենք տեսնում ենք, որ Ադամը Եդեմում էր, Ադամը Աստծո ներկայության մեջ էր։ Եվան հանդիպեց Ադամին Եդեմում։ Ես այս վերջերս հետաքրքիր Տերը խոսել է, ասում է, Տերը ասեց, երբ որ Ադամը իր աչքերը բացեցում տեսավ Աստծուն, երբ որ Եվան իր աչքերը բացեցում տեսավ Ադամին, Ադամը պիտի հանդիպի Աստծո հետ, Եվան պիտի Ադամից սովորի, հանդիպել Աստծո հետ։ Հիմա Ադամը Եդեմում էր, Եվան Ադամին չգտավ Եդեմից դուրս, ասեցել եք հաշտան բերեմ Եդեմ, հա, ինչ-որ մի ծառի տակ, մինչև տեսնենք ինչ է լինում։ Ու ես կարծում եմ, որ ցանկացած մեկը նույնիսկ ով էս հարցը տալիս է, ինքը գիտի հարցի պատասխանը, որտեղ խոսքը հստակ ասում է։ Գնանք առաջ, շատ չկանգնենք, որտեղ հստակ հարցի պատասխանը կար արդեն խոսքում, ինչ ուներ Ադամը, պահպանի, պաշտպանի։ Այսինքն երկու բանի մասին էր խոսում, խոսքի մասին էլ էր ասում, այսինքն Ադամը ինքը ոչ միայն մշակում է, ունի այդ հատկությունը եւ այդ ունակությունը, որպեսզի իր արչև կանգնեցնի առանց թերության կնոջը, այլ նաև ինքը վերցնում է խոսքը Աստծուց եւ փոխանցում է կնոջը, այսինքն սովորեցնում է խոսքը կնոջը։
Այսինքն ընտանիքի փոխհարաբերության մասին Մենք դրան հələ կհասնենք։ Ինչի, որովհետև Աստված Եվային խոսք չտվեց։ Աստված Ադամին տվեց խոսք, ու Աստված սպասում էր, որ Ադամը կփոխանցի Եվային, այսինքն Ադամը նաև փոխանցող էր, խոսք փոխանցող։ Այսինքն խոսքը պիտի սովորեցներ իր կնոջը, Աստծո խոսքը։ Այո, ցանկացած տղամարդ իր ընտանիքում ունի 3 ֆունկցիա՝ թագավոր, քահանա ու մարգարե։ Ես չգիտեմ ինչ եմ քեզ սովորացնում, բայց թող մեր եղբայրները իմանան։ Որպես թագավոր տղամարդը պիտի մատակարարի իր ընտանիքը, որպես քահանա տղամարդը պիտի տեսնի ընտանիքում ինչա կատարում ու խոսի Աստծուն, որպես մարգարե նա պիտի լսի Աստծուց ու խոսի իր ընտանիքին։ Այսինքն սա մարգարեի ֆունկցիան է։ Լսեմ Աստծուց ու փոխանցեմ, լսեմ Աստծուց ու խոսքը փոխանցեմ իմ ընտանիքին։ Ու փոխանցել էր Եվային, Եվան էլ մի քիչ չափազանցրել էր։ Այո, պահպանի ու պաշտպանի։ Սա նույնպես ցանկացած տղամարդ նա պիտի պահպանի ու պաշտպանի իր ընտանիքը ու իր կնոջը։ Ու շատ հաճախ սրանք կապում են մուսկուլների հետ։ Եթե տղամարդը Ռեմբոն չի, ինքը չի կարող պահպանի ու պաշտպանի, բայց ստեղ հստակ խոսքը գնում է աղոթքների ընտանիքի համար կանգնելու մասին ու ոչ միայն ոչ նաև նա, բայց նրա եւ նրա մասին է, բայց ավելի շատ ընտանիքը կարիք ունի, որ տղամարդը ընտանիքի կանգնի աղոթքով իր ընտանիքի համար, սա շատ կարևոր է։ Լավ, այսինքն պաշտպանի, ու դրա համար Աստված նույնպես Ադամին օժտել է այդ ունակությամբ, այսինքն տղամարդը ինքը ավելի ագրեսիվ է, քանի որ ունի այդ ֆունկցիան, որ պիտի պաշտպանի։ Իր կառուցվածքն է այդպեսին, իր բնույթն է այդպեսին, ու քանի որ տղամարդը սերունդ շարունակողը, պրոգեներատորը, ինքը նաև այդ սերունդի պաշտպանն է։ Բայց ինչ է կատարվում շատ ընտանիքներում, տղամարդը, քանի որ իր մեջ դրված է այդ ագրեսիան, այդ պաշտպանելու ունակությունը, ուժը, ինքը հակառակն է օգտագործում այդ ուժը եւ սկսում է ոչ թե պաշտպանել իր ընտանիքը, այլ իր ուժը բանեցնել իր ընտանիքի վրա։ Այսինքն ինքը չհասկացավ ինչ չի պիտի հասկացել անի։ ինչի համար է իրան տրված այդ ուժը, ինչի համար է իր մեջ այդ բնույթը։ Այսինքն ուժը տրված է պաշտպանելու, ոչ թե կիրառելու ընտանիքում։ Հա, կիրառելու, որպեսզի պաշտպանի ընտանիքը։ Մեզ ասա, նայ, տղամարդ, չէ՞, կին, woman, մեզ բացատրի, քանի որ անգլերենով դու ասում ես, ոնց է, woman ինչ է Նախ կոչվում։ woman-ը the womb-ed man, այսինքն մարդ, ով ունի արգանդ։ Արգանդով մարդ։ Արգանդով մարդ, հա։ Այսինքն կրճատվել է, ստացվել է woman։ Բայց միջև դա human, այսինքն մարդկային արարած, հա։ Humusը նշանակում է հող, այսինքն կեղտ, հող։ Եվ ման նշանակում է մարդ, այսինքն հողից ստեղծված մարդ, human։ Հող է մարդ։ Հող է մարդ։ Մենը միայն տղամարդ ունեն, այսինքն մենը ընդհանուր առմամբ մարդն է, իսկ woman-ը արգանդով մարդն է։ Հիմա ըստ այս խոսքերի նաև նպատակն է, ոնց որ ի հայտ գալիս, հա։ Ոնց որ ասեցինք, տղամարդը ինքը պրոգեներատոր է, այսինքն սերունդ շարունակող է, դրա համար ինքը ունի սերմ, չէ՞, որտեղ ինքը սերունդ շարունակող է։ Իսկ կինը ինքը ինկուբացիա է անում, այսինքն ինքը ընդունում է սերմը, պահպանում է սերմը, աճեցնում է, զարգացնում է եւ դուրս է մղում։ Այսինքն ինքը ինկուբացիա, հա, այսինքն մարդ արտադրում է։ Նա նրա կոչումն է, սա սրա կոչումն է ամբողջ կյանքում։ Ու սա շատ կարևոր է, որովհետեւ այս բնույթներով ոնց որ պայմանավորված են տղամարդու էությունը եւ կնոջ էությունը։ Օրինակ կինը ինքը ինկուբացիա է անում, ինչ իր մեջ սերմանվում է, օրինակ եթե սեր է սերմանվում ամուսնու կողմից, ինքը այդ սերը իր մեջ աճեցնում է, շատացնում է, բազմացնում է եւ թափում է
երեխաների վրա, ընդհանուր առմամբ ընտանիքն է լցված լինում սիրով ու ջերմությամբ, եթե ջերմություն է ստանում, ջերմություն, եթե սեր։ Այսինքն կինը ինքը վերցնող է, ինքը ինչ վերցնում դա տալիս է, չէ, վերցնում, աճացնում, զարգացնում ու տալիս է երեխեքին։ Այսինքն եթե կինը ագրեսիա է տալիս երեխեքին, սա նշանակում է ինքը ստանում է ագրեսիա, այո։ Եթե անտարբերություն է ինքը տալիս, ուրեմն ինքը եթե ստանում է անտարբերություն, այո, ինքը տալիս է։ Ինքը ուղղակի բազմացնում է այդ ամեն ինչը բազմացնում է։ Դրա համար մենք տեսնում ենք, որ կանայք իրանք շատ բամբասանքներ տարածող են, չէ՞, այդ վատ առումով են օգտագործում իրանց այդ հատկությունը, այսինքն եթե ես ինչ-որ մի բան ասեցի ինչ-որ մեկին, ինքը իր մեջ այդ ինֆորմացիան շատացնում է, աճացնում է, իր ֆանտազիան, սա խառնում է իրան ու փոխանցում է մեկ ուրիշին, ու սա ստացվում է բամբասանք։ Ամեն։ Սիրելիներս, ինչ վերաբերվում է ընտանիքին, ստեղ Լևոն եղբայրը, եթե չեմ սխալվում, բան է գրել, ինչ վերաբերվում է ընտանիքին, ուրեմն տեսեք, եթե միացակ, ստեղ հարցը վերաբերվում էր Աստծով միանալուն, չէ, ուղղակի կոմենտարի է գրել, այն որ Աստված միացրեց, մարդը չբաժանի, իմաստուն լինենք եւ հասկանանք, թե որն է Տիրոջ կամքով մեկանալը, այսինքն մենք հասկացանք որն է Տիրոջ կամքով մեկանալը, օտարի հետ այլախառն լծակից մեղեք, այսինքն հոգևորը հետ, բայց եթե ինչ որ մեկ ամուսնացել է, Աստծո կամքը բաժանումը չի։ Աստված դեմ է ապահարազանին, Աստված դեմ է բաժանությանը, իհարկե կան, հենց այդ եմ ասում, արդեն ամուսնացել է, իհարկե կան ուղղակի ես չեմ ուզում այդ կողմի վրա հիմա մենք շատ խոսենք, որտեղ ուզում եմ մենք ավելի խորը բաներից խոսենք։ Աստծո խոսքում գրված է մի քանի պատճառ, որի դեպքում Աստված թույլ է տալիս բաժանումը, հա։ Իսկ եթե չկան դրանք, Աստված դեմ է բաժանման։ Շնության պատճառն է, երբ որ կյանքի սպառնալիք կա այդ պատճառն է, երբ որ կարա երեխեն մահանա, ագրեսիայից է, երբ որ կարա կինը մահանա, այդ պատճառները, բայց ես այսօր չեմ ուզում մենք խոսանք այդ կողմի վրա, որտեվ havատում եմ, ովքեր մեզ լսում են, ավելի հետաքրքրված են ինչպես լինել երջանիկ, ունենալ լավ ընտանիք, քան ինչու բաժանվել կամ ինչ առիթ գտնել Աստվածաշնչից, ինչ խոսք փոկել Աստվածաշնչից ու բաժանվել, չէ, այսօր մենք խոսում ենք երջանիկ ընտանիքի մասին, սիրելիներս, ու ես հավատում եմ, որ այս խոսքը շատերին կտա իմաստություն ու մենք շատերը կքայլեն սրա մեջ ու կլինեն երջանիկ։ Լավ, մի հատ թեթև ամփոփենք, այսինքն եթե մենք ուզում ենք ունենալ ընտանիք, որը կլինի երջանիկ վայր, օրհնության վայր, եւ ամուսնու համար, եւ կնոջ համար, եւ երեխաների համար, եթե կան երեխաներ, մենք պետք է հասկանանք։ Մենք պետք է իմանանք, մենք պետք է հասկանանք եւ մենք պետք է իմաստություն ունենանք, որպեսզի իրար կարիքները հասկանալով, հա, իրար կարիքները իմանալով եւ պատրաստ լինելով այդ կարիքները լրացնել, այդպիսով մենք մեր ընտանիքը երջանկացնենք, մենք ինչի, որովհետեւ մենք հասկացանք սա, ինչի, որովհետեւ մենք ստեղ միանշանակ խոսքը գնում է ագապե սիրո մասին, որտեվ եթե ընտանիքը լցվում է ագապե սիրով, ստեղ արդեն էգոիստական չի։ Աստծո խոսքը ասում է, որ Աստծո սերը, ագապե սերը, այստեղ բառ ագապե սիրո մասին է, Հռոմեացիս 5-ն է, սփռված է մեր սրտերի մեջ, լցված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգով։ Հիմա այդ սերը մենք ունենք մեր սրտերի մեջ, բայց մենք օգտագործում ենք թե չէ, մենք հասկացել ենք թե չէ, թե մեր սերը էլի պայմանական սեր է, դու իմ ոտը տրորեցիր, ես էլ քո ոտն եմ տրորելու, կամ դու իմ ոտը տրորեցիր, ես քեզ քիչ սիրեցի, դու իմ համար նվեր առար, ես քեզ շատ սիրեցի, սա ընդհանրապես ագապե սիրո մասին չի ստե։ Այսինքն նախ մենք պետք է նաև հասկանանք, որ ընտանիքում չի լինում, երբ մեկը երջանիկ է, մեկը դժբախտ։ Տենց չի լինում, որովհետև եթե ես երջանիկ եմ, ես քեզ կերջանկացնեմ։ Եթե ես դժբախտ եմ, ես քեզ կդժբախտացնեմ։
Ես չեմ կարա քեզ երջանկացնեմ ու թույլ տամ ես դժբախտ լինեմ Այսինքն ես չպիտի երջանիկ լինեմ քո դժբախտության հաշվին, դու չպիտի երջանիկ լինես, այդպես չի լինում, հա, բայց հաճախ շատերը մտնում են ինչ-որ դերի մեջ, ես երջանկացնեմ իմ ամուսնուն թեկուզ իմ դժբախտության հաշվին կամ ես երջանկացնեմ իմ կնոջը թեկուզ, բայց սա իրականում այսպես չի, իրականում երկուսն էլ դժբախտ են։ Դրա համար մենք խոսում ենք երջանիկ ընտանիքի մասին։ Արի գնանք մի փոքր առաջ։ Արի կարիքներից առաջ խոսենք տարբերությունից ընտանիքում տարբերությունից ով ինչպես է վերապրում կինը վերապրում է բառերը տղամարդը վերլուծում է բառերը մի քիչ խոսանք սրա մասին այսինքն ինչի են ասում կինը ականջներով է սիրում չէ Հա իրականում դա տենց չի իրականում դա տենց չի բայց ասա կինը ականջներով չի սիրում ուղղակի երբ որ կնոջը հաճելի բաներ են ասում, այսինքն կոմպլիմենտ կամ սիրո խոստովանություն, կինը վերապրում է այդ խոսքերը։ Այսինքն այդ պահին նրա համար կարևորը ոչ թե այդ խոսքը լսելն է, այլ լսելուց իր վերապրումը։ Այսինքն երբ որ ամուսինը կնոջը հաճելի բաներ չի ասում, կինը նրա շրջապատում ինչ-որ ուրիշ մեկն է գտնվում, ոչ թե կինը ուզում է այդ ինչ-որ մեկն է հետաքրքրում, այլ այդ վերապրումը, որը ինքը այդ պահին ունենում է, երբ որ իրան հաճելի բաներ են ասում։ Այո։ Իսկ տղամարդը ասած խոսքը ուղղակի վերլուծում է, ինքը վերապրում չի ունենում։ Որովհետև տղամարդը վերլուծող է, կինը վերապրող է։ Տղամարդուն էլ ասում են աչքերով է սիրում տղամարդը, սա կապված է տղամարդու հիմնական կարիքների հետ, որը ինքը ունի, որովհետև այո, տղամարդու կարիքների մեջ մտնում է այն, որ ունենա իր կողքին հմայիչ կին։ Սա կարիք է տղամարդու համար։ Ու այս կարիքի հետ կապված իմիջայլոց, երբ որ Ադամը տեսնում է Եվային, ասում է Մարգարեանում է, չէ, ասում է եւ տղամարդը կթողնի իր հորն ու մորը եւ կհարի իր կնոջը։ Այս հարել բառը նշանակում է հետապնդել։ Այսինքն շարունակ հետևել, հա, հետապնդել կնոջը։ Ու շատ դեպքերում տղամարդը ոնց որ հարում է իր կնոջը, հետապնդում է, հա, հետևում է իր կնոջը, մինչև ամուսնությունը։ Ամուսնությունից հետո դադարում է այս process-ը ու սա սխալ բան է, բայց ինչի է շատ ժամանակ սա կատարվում, որովհետև կանայքել են մեղավոր այս հարցում, որտեվ այն ժամանակ, երբ որ դեռ ամուսնացած չէին, կինը իրեն հետևում էր, հմայիչ էր, խնամված էր, միշտ գեղեցիկ, միշտ պատրաստ, միշտ ժպտերես, չէ, իսկ ամուսնացանք վերջ էլ պետք չի, դա ամուսնանալու համար։ Այսինքն ինքը հենց այնպիսին էր, ում կարելի էր հետապնդել, հա? Բայց տղամարդը կարիք ունի միշտ իր կողքին տեսնել գեղեցիկին, ումով հմայիչ, ինքը միշտ կհետապնդի։ Այո, ումով ինքը կհիանա նաև։ Կհետաքրքրվի, կհիանա, կհետապնդի։ Դրա համար այսինքն կանանց մեղավորությունը նույնպես կա, երբ ամուսնացած ժամանակ արդեն ամուսինը դադարում է հետապնդել, որովհետև այլևս հետապնդելու չի։ Նույնիսկ շատ դեպքերում տղամարդը ամաչում է ինչ որտեղ գնալ, բայց հարցը այստեղ նույնիսկ արտաքինը չի, այսինքն այնպես չի, որ պետքա գեղեցկության մրցույթի հաղթող լինի պարտադիր կինը, որ տղամարդը իրան հետապնդի կամ այսինքն այդ նույն կնոջը ինքը հետապնդել է, այո, սիրել է, սիրահարվել է կամ հետապնդել է, այսինքն գնացել է այդ կնոջ հետևից։ Ուրեմն հարցը այնա գեղեցկությունը բավարարում էր, մնում է պահել ու պահպանել հմայքը, խնամված լինելը, սրանք հարցեր են, որոնք շատ կարևոր են ամուսնության ժամանակ։ Ամեն։ Լավ, խոսենք հիմա կարիքներից։ Խոսենք կարիքներից։ Ես համ կիսվում եմ, համ քեզ լսում եմ։ Էջերում։ Խոսենք կարիքներից։ Լավ։ Խոսենք տարբերությունից։ Կամ լավ, սկսենք ինչ որ մեկի կարիքներից, տարբերությունից խոսանք, երբ որ անցնենք երկրորդի կարիքներին։ Մենք տեսնում ենք, որ ոչ միտեղ Աստվածաշնչում չկա, որ եւ կինը սիրի տղամարդուն, այլ հակառակը կա, տղամարդը սիրի կնոջը։ Կնոջը, այո։ Այսինքն մենք տեսնում ենք, որ տղամարդու կարիքը սերը չի։
Այսինքն կա մի բան, որը երբ որ դա լինում է ընտանիքում, տղամարդը դա հասկանում է որպես սեր։ Սեր, այո։ Օրինակ ի՞նչն է դա։ Հարգանք։ Հարգանք։ Այո։ Հարգանքը։ Պլյուս մի հատ էլ բաղադրիչ կա, որ Ուզում եմ իմանալ գիտեմ թե չէ։ Չէ, դե տղամարդ ես քեզ եմ հարցնում։ Հարգանքը, հարգանք։ Պլյուս մի բան էլ կա։ Աստվածաշնչում գրված է, որ տղամարդիկ սիրեք ձեր կանանց, կանայք պատվեք ձեր ամուսինին, այսինքն հարգեք, պատվեք, այսինքն ինչի է ասենց գրած, որտեվ կինը ունի սիրո կարիք, տղամարդը ունի հարգանքի կարիք, պատվի կարիք ու հաճախ սրանք խառնվում են իրար։ Տղամարդը մտածում է ասենց, դե որ ես ունեմ հարգանքի կարիք, ես տենց եմ հասկացել սերը, նու երկու կողմից, սա նաև սեռական փոխհարաբերություն է։ Դե ասում, հարգանք գումարած սեռական մտերմություն։ Այս երկուսը տղամարդը ընկալում է որպես սեր։ Ու դրա համար, երբ որ ես սիրում եմ, տղամարդը մտածում է, ես այդ տամ։ Ու կինն էլ հակառակը, բայց մենք այսօր ուզում ենք խոսենք հենց տարբերությունից, սիրելիներս, որ ոնց որ մենք հասկանանք տարբերությունը ու մենք ամեն մեկս տանք այն, ինչ որ մեր դիմացինը ինչի կարիք ունի։ Ինչի կարիք ունի, քո դիմացինը, այո։ Այսինքն տղամարդը առաջնային կարիքը տղամարդու ընտանիքում լինել հարգված կնոջ կողմից։ Օրինակ ինչ է նշանակում հարգանքը։ Հարգանքը, երբ որ վերաբերմունքի հարց է, սրտի հարց է, այսինքն ճիշտ սիրտ ունենալ ամուսնու հանդեպ, հարգալից խոսելն է դրա մեջ մտնում, հարգալից վերաբերվելը, այսինքն լավ խոսել ամուսնու ճիշտ խոսել, լավ խոսել, եւ ամուսնու հետ եւ ամուսնու մասին, երբ որ ինքը ընդեղ չի։ Հա, դա հարգանքն է։ Շատ բան է իհարկե մտնում հարգանքի մեջ, բայց չեմ ուզում շատ սենց մանրանանք էլի։ Գումարած սեռական մտերմությունը։ Այսինքն տղամարդու համար սիրելի կանայք, պետք է հասկանալ, որ սեռական մտերմությունը դա ուղղակի ցանկություն չի։ Սա կարիք է։ Սա կարիք է։ Սա կապրիզ չի։ Կապրիզ չի, քմահաճույք չի, եւ սա կարելի ասել առաջնային կարիք է։ Ոնց որ մենք խոսեցինք ավտոմեքենայի մասին, որ եթե ավտոմեքենան վառելիք չունենա, ինքը կդադարի իր ֆունկցիաները կատարելուց, նույնպես եթե տղամարդը այս կարիքը տղամարդու լրացված չի լինում ընտանիքում, ինքը շատ ֆունկցիաներից դադարում է։ Այսինքն նաև այս պահն էլ կա, որ ինքը սկսում է փնտրել, որտեղ փնտրելու պահը միշտ կա, կապ չունի, որ կարիքին է վերաբերվում, եթե սա կարևոր առաջնային կարիք է կամ կնոջ կամ տղամարդու համար, չլրացված լինելու դեպքում մարդը շարունակում է փնտրել։ Կախված նրանից ինքը ինչքան հոգևոր է, ինչքան մտերմություն ունի, այո, Աստծո հետ, փնտրելու տարբեր ձևեր կա։ Օրինակ, ինչ որ մեկը կարա փնտրի դա դրսում, ինչ որ ուրիշ կանանց նայի, ուրիշ կանանց ցանկանա, փոխհարաբերություններ թույլ տա ուրիշ կանանց հետ, չէ՞, զուտ այդ կարիքը լրացուն չի, ֆլիրտ կարա ավելի, հա, հետո էլ գնա, հեռու գնա։ Այսինքն, եթե տիրոջ հետ փոխհարաբերության մտերմության պակաս կա, կարա ընդհանուր հասնի միջև, ասենք, շնություն։ Կարա լինի ուղղակի ցանկանալ, տարբեր ցանկություններով լցված լինել, այսինքն սա լուրջ խնդիր է, երբ որ այս խնդիրը կա ընտանիքում։ Կարա լինի վիրտուալ կարիքի բավարարում, օրինակ պորնոգրաֆիկ, ասենք, ինչ որ տեսանյութեր նայի, այսինքն միևնույնն է, շարունակում է փնտրել մարդը։ Լավագույն տարբերակը նա է, որ ուղղակի ֆանտազիան, հա, ֆանտազիան է։ Հիմա սա առաջնային կարիքն է տղամարդու, բայց նաև կա երկրորդական կարիք տղամարդու ներգրաված լինել ինչ-որ բանի մեջ։ Բայց արի խոսանք զուգահեռաբար, թե կնոջ համար։ Լավ, հետո երկրորդականն էլ։ Տեսեք, տղամարդու համար առաջնային կարիքն է հարգանքը ու սեռական մտերմությունը։ Այս նույն ժամանակ կնոջ համար առաջնային կարիքն է սերը։ Սիրված այս սեր բառը, քանի որ
Հիմա խոսում ենք կանանց մասին, ինքը դառնում է մեծ հասկացողություն։ Երբ որ մենք խոսում ենք տղամարդկանց մասին, սեր բառը sense փոքր հասկացողություն էր։ Տեղավորեցինք միայն երկու բառի մեջ։ Բայց որ խոսում ենք արդեն կանանց մասին, այս սեր բառը ինչ որ մեծանում է, լայնանում է, չեմ թող մի հատ արդեն։ Կատայտվես։ Սա անգլերեն affection բառն է, որը իրականում թարգմանվում է որպես սեր, բայց իր մեջ ներառում է շատ բաղադրիչներ։ Հա, օրինակ, ուշադրության կենտրոնում լինել։ Ահա, ոչ թե ուշադրություն է ասում, այլ յուրահատուկ ուշադրություն, հատուկ ուշադրություն։ Ուշադրության կենտրոնում լինել, հիացմունքի արժանանալ։ Սա է նաև իր մեջ ներառում, ասենք հիացմունք ստանալ, հոգատարություն ստանալ։ Այսինքն կնոջ կարիքը սա է, որպեսզի ամուսինը լինի, ինքը լինի ամուսնու ուշադրության կենտրոնում, որպեսզի ինքը արժանանա ամուսնու հիացմունքին, այսինքն ամուսինը միշտ հիացած լինի, սիրահարված լինի, ուշադիր լինի։ Էսի երկկողմանի է։ Հա, հիացմունքը հոգատարություն, այսինքն ինքը ընկալում է, որ եթե ամուսինը իր հանդեպ հոգատար է, ինչա երկկողմանի, որտեվ կինել պիտի իր դերում, իր տեսքի, իր խնամվածքի մեջ լինի։ Հոգատարություն, այսինքն երբ ամուսինը շատ ամուսիններ սայթակում են երբեմն ես։ Հոգատար է լինում, այդ ժամանակ կինը ընկալում է, որ ամուսինը իրան սիրում է։ Այո։ Առաջնայիններից մեկը հենց հոգատարությունն է ու ուշադրության կենտրոնում լինելը։ Նաև ռոմանտիկա, օրինակ իմ համար ռոմանտիկան այդ 10 հատ կարդ գցել լճում, նստել հանգիստ, հաց, պանիր, պամիդոր կամ հաց, պանիր ձմերուկ կտրել ու նայել ոնց է արևը մայր մտնում։ Դա իմ համար ռոմանտիկա է։ Պիկն է, Աստվածաշունչն էլ աջ կողքս։ Դա պիկն է, լեզուներով աղոթեմ, վայելեմ, ձկնորսություն, բայց կնոջ համար դա ռոմանտիկայի հետ ոչ մի կապ չունի։ Ոչ մի կապ չունի, չափազանց փոքր է ռոմանտիկայի համար։ Իսկ կնոջ մոտ ո՞րն է ռոմանտիկան։ Ռոմանտիկան հենց այս բոլորն են, ինչ որ ասում էի, ուշադրության կենտրոնումը, հիացմունքը, հոգատարությունը, ջերմ խոսքերը, փորձեցին գտնել այս ռուսերեն բառի թարգմանությունը, չգտան։ Ուխաժվենյե։ Այսինքն որ սիրահետել չի։ Ուխաժվեց։ Տես, սրանում էլ շատ սայթակում են տղամարդիկ։ Այդ ուխաժվեց անում են, սիրահետում են, մինչև ամուսնանալը, ամուսնությունից հետո էլ չէ։ Ոնց որ էլ իրար հետ ռեստորան գնալը վերջացավ, էլ իրար հետ կաֆե գնալը վերջացավ, չնայած մեր Եղեգնաձորում նորմալ ռեստորան չկա, բայց մենք մի քանի կաֆե գտել ենք, երբեմն գնում ենք, բայց դա չպիտի վերջանա, սիրելիներս։ Էլ ծաղիկ տալը վերջացավ, վերջ, մարտի 8-ից մարտի 8, ծնունդից ծնունդ է լավ։ Ոնց որ գիտես շատ տղամարդիկ ասում են դե գիտես ինչ մենք հնարավորություն չունենք որ բան անենք այտենց անընդհատ մենք հնարավորություն չունենք որ 2000 դրամ տանք ծաղիկ առնենք բայց գիտես որ ուխաժվենյան կարա լինի անվճար այո իրար հետ օրինակ զապիսկա գրելը ընդհանրապես ֆինանսի հետ կապ չունի ասենք օրինակ զապիսկա դպրոցի ագանն է զապիսկա գրում մեծ աղջիկները ուզում են զապիսկա գրել այո երկտող գրել ասենք օրինակ ամուսինը գնում է աշխատանքի կամ ինչ որ միտեղ ու երկտող է թողնում կնոջը այնպիսի տեղում որ հաստատ կինը կգտնի այդ օրը որ մանգա կգտնի անվճար է կամ այո օրինակ ու այդ երկտողը չպիտի լինի սենց կսարքես բորշ ու գրեչկա չէ ասենք ինչ որ հետաքրքիր խոսքեր կամ սիրո խոստովանություն կամ կարոտ կմնամ ես քեզ մինչև գործից ես գամ տուն քեզ կսպասեմ անհապաղ դու կլինես իմ մտքում տեսա այդ որ գրես բայց հեսա ոտանավորը ծնվեց քառատո լավ կամ օրինակ անվճար է որ չգիտեմ մի հատ բակից ինչ որ պարտադիր չի հոլանդական վարդ լինի ինչ որ մի հատ ծաղիկ եթե կինը շվեյցարական վարդ ուղակի 3 մետր 2 մետրանոց օրինակ եթե օրինակ իմ նման չի ծաղիկը առնես ծաղիկ չի սիրում ու բերես դնես ծաղկամանի մեջ ջուրը լցնես ու վերջ ու գնաս աշխատանքի բայց այդ զապիսկեն էլի գրես զապիսկան կարա էլի լինի զապիսկեն մշտական
Այսինքն լիքը բաներ կա, ուղղակի պետքա ցանկություն ունենալ։ Սիրելիներս, մենք հումոր ենք անում, ծիծաղում ենք, բայց այս ամեն ինչի մեջ բավականին լրջություն կա։ Դրա համար ճշմարտությունը կարելի է փոխանցել նաև հումորով։ Վերցրեք ու ուղղակի քայլեք այս ամեն ինչի մեջ։ Ուր հասանք, սիրելիս, ուր հասանք, որտեղ տղամարդու համար կարևորագույնն էր, այսինքն հասկացվում էր որպես սեր, հարգանքը եւ սեռական մտերմությունը, այնտեղ կնոջ համար սերն է, որի մեջ մտնում էր մի քանի բաղադրիչներ, որոնք էին ուշադրությունը, հիացմունքը, հոգատարությունը, ջերմ խոսքերը, ամուսնու կողմից ուխաժվինյաները, որ հայերեն չգտանք, վերջը։ Սա կնոջ չգիտես ինչի կնոջ մոտ այդ սեր բառը բացվում է մի 10 բառով ու մի քանիսը դաժե չի թարգմանվում հայերեն։ Չունի թարգմանություն։ Լավ, ինչևից է հաջորդը գանք երկրորդ փուլին։ Երկրորդական կարիքները տղամարդու, երկրորդական կարիքները կնոջ։ Հիմա տղամարդու երկրորդական կարիքները հաճախ մենք կմտածենք դե լավ երկրորդական կարիքները երկրորդական են կարևոր չէ, ինչ է սիրելիներս, ամեն բան կարևոր է։ Մենք ուզում ենք դες սովորացնենք, որ դուք քայլեք սրա մեջ։ Ինչ որ բանի մեջ ներգրաված լինել։ Ինչ որ օրինակ, կյանքում ես չեմ տեսել ինչ որ մի աղջիկ ասի ես ինձ կուզեմ Բարսելոնայում խաղամ կամ ինչ որ sense այս կլուբի անդամ լինեմ, այն կլուբի անդամ լինեմ, բայց տղամարդում մրցակցությունը ուրիշ թեմա է, պատկանելություն ավելի շատ, հիմա կոնկրետ խոսում ենք ներգրաված լինելուց, օրինակ ձկնորսական խումբ կա, կլուբ կա ու ես ներգրաված եմ դրա մեջ ու ես շատ երջանիկ եմ, շատ լավ եմ ինձ զգում, ես դրա զնաչոկ ունեմ, ես իմ թիվը գիտեմ ու այդ ինձ երջանկացում է։ Սա նախասիրության հետ կապված հարց է։ Ավելի շատ կապված է նախասիրության հետ, ավելի շատ նաև ինքը կապ ունի սպորտի հետ, որտեվ տղամարդը նաև ուզում է ներգրաված լինի նաև սպորտային ինչ որ ակումբի, ինչ որ բանի մեջ։ Կարա սպորտ չլինի, օրինակ կարա քաղաքականություն լինի։ Հա, կարա քաղաքականություն լինի։ Հաջորդը ու մի անգամից մոտս հարց առաջացավ։ Եվ որ տղամարդիկ են այդ պահանջ ունեն ներգրաված լինել, կանայք խեն մտե քաղաքականության մեջ, բայց լավ, չենք խոսում այդ մասին։ Կողքում ունենալ հմայիչ եւ հետաքրքիր կին կամ ինչ որ մեկին։ Բայց հիմա մենք խոսում ենք ընտանիք, դրա համար կին, այսինքն սա տղամարդու համար երկրորդական, բայց արի հիմա էլ չասենք երկրորդական, քանի որ առաջնային խոսեցինք, սա կարիք է, որ իր կինը, ով իր կողքին է, լինի միշտ հմայիչ, միշտ գրավիչ, ու ամենևին էլի մենք չենք խոսում այն մասին, որ պարտադիր ինքը պետքա օրինակ մասնակցած լինի միս քյավառ ու առաջի տեղ բռնի կամ նո օրինակ եմ ասում, չէ, մենք դրա մասին չենք խոսում, սիրելիներս։ Եթե ինքը ընտրել է այդ կնոջը, նշանակում է այդ կինը իր համար գրավիչ է։ Այո, իսկ կինը միշտ պիտի մնա այդպես գրավիչ։ Այսինքն ոչ թե միշտ պիտի մնա, այլ ավելի գրավիչ պիտի դառնա։ Երեք երեխա ունենալուց հետո մի քիչ ավելի դժվար է, բայց սա արդեն մտածելակերպի հարց է։ Բայց ես մի բան ասեմ սրա հետ կապված։ Շատ տղամարդիկ ուզում են իրենց կողքին ունենալ հմայիչ կին, բայց ոչ մի բանի պատրաստ չեն։ Հիմա մենք գնալու ենք այն կողմը, այո, բայց ոչ մի բանի պատրաստ չեն։ Եթե տղամարդը ուզում է ունենալ գրավիչ կին, ինքը պետք է պատրաստ լինի ստեղծելու հնարավորություններ, օրինակ որ կինը գեղեցիկ հագնվի, խնամված տեսք ունենա։ Բայց պարտադիր չի տղամարդը մտնի Oriflame, որ կինը հա, շատ ֆինանսապես ապահովի ուղղակի։ Շատ լավ է։ Ահագին տղամարդը փրկեցի ես հենց։ Լավ, հաջորդը տան ինչի կարիք ունի տղամարդը։ Տան օջախի մտնոլորտի, ընտանեկան ջեր, որ ինքը աշխատանքից հոգնած կամ կռվից հոգնած, պատերազմից հոգնած, գնանք հին ժամանակ, որսից հոգնած, գատուն ու ինքը այս տան ու օջախի մտնոլորտը վերապրի, ոչ թե աշխատանքից հոգնած գատուն, մի հատ էլ թավայով գլխին, մի հատ էլ տակից, երեխեքը տակից, կինը վրայից, չէ, տենց չէ, այլ ինքը ինչքան էլ ստրեսային վիճակում լինի, ինքը պետք է հասկանա, որ տանը ես հանգստանալու եմ։
նախ տանը ինձ սպասում են, տանը ինձ ուրախ են, տանը ինձ հասկանում են, տանը ինձ ընդունում են։ ու այդ 6000 քանի 100 բառը հույսով եմ, որ ին վրա չի թափվի տանը, որտեվ էդ էլ է կարևոր, որտեվ չսպառված բառապաշարը։ Սպառված բառապաշարը շատ լավ է, որ մինչև ամուսնու գալը տանը իրար մեջ սպառեն կինն ու երեխաները, որ ամուսինը գա։ Իսկ եթե երեխաներ չկա, լավ է, որ կինը շատ աղոթի տանը, շատ աղոթի ու հասցրեց սպառի։ Հիմա էլի հումորի ենք վերածում, բայց պետք է հումորով սիրելիներս, բայց տղամարդը պետք է տանը հանգստանա։ Իսկ այդ մթնոլորտը տան մեջ սարքում է կինը։ Տղամարդը դրա կարիքը ունի, բայց ինքը այդ մթնոլորտը չի կարողանա սարքել։ Այդ մթնոլորտը սարքելու է կինը, օջախի մթնոլորտը չեն կարողանում լրացնենք, այո։ Սրա համար տեսեք, Աստված այն կարիքը, որ դրել է կնոջ մեջ, այդ կարիքը լրացնելու զորությունը, ունակությունը դրել է տղամարդու մեջ։ Այն կարիքը, որ Աստված դրել է տղամարդու մեջ, այդ կարիքը բավարարելու, լրացնելու զորությունը ու իմաստությունը ու ունակությունը դրել է կնոջ մեջ, սիրելիներս։ Այսինքն կինը օգնական է, չէ՞, ստեղծված։ Հարմար օգնական։ Ու կինը հենց օգնում է կնոջ մեծագույն օգնությունը կայանում է նրանում, որ ինքը հենց ստեղծում է այն վայրը ամուսնու համար, որտեղ ամուսինը գալիս է, իրան հասկացված է զգում, իրան ընդունված է զգում, սիրված է զգում, այդ ջերմությունն է վայելում, ընտանեկան մթնոլորտը, այսինքն ապաստարան է դառնում։ Մեզ օգնում են, մերոնք մեզ օգնում են, Սամվել եղբայրը գրել է ուխաժվեց խնամել հետևել, այս նայել ենք մի քիչ Սամվել ջան չի բռնում մեր բառին, խնամել հիվանդին, բայց ուխաժվեց за девушкой, это արդեն ինքը բայց մոտ է սևակներ գրելա փաստորեն դուք եք սիրում մարդկանց ժպտալով լուրջ բաներ ասել ինչ անենք սիրում ենք սևակ ջան տենց է ժպտում ենք ու լուրջ ժպտալով հումորով ասում ենք որտեվ ամեն ինչ չի որ սենց ամեն լուրջ բան չի ու Հիսուսն էլ էր տենց ամեն սենց ինքը սենց լուրջ միշտ չէ ինքը հումորով խոսելով ցանելով շփվելով բայց ինքը այդ ճշմարտություններ էր փոխանցում որոնք հետո փոխում են մարդկանց կյանքը լավ գանք կանանց գանք տղամարդկանց վերջացրեցինք կարծում եմ հա այնտեղ էլի բան կա ինքը կարիք ունի որպիսի իրան ինչ որ մեկը հարի այսինքն իրան ինչ որ մեկը օգնի ինքը օգնականի կարիք ունի եթե կինը գլխի կարիք ունի եթե կինը կարիք ունի պաշտպանի թիկունքի ապա տղամարդն էլ կարիք ունի ինչ որ մեկի որի վրա կկրթնի կհենվի այսինքն օգնական դրա համար միշտ սենց поддержка բառն է այդ օգնություն բառն է задержка բառը չի սրանք տարբեր բառեր են поддержка ու задержка ոչինչ որ մի քիչ ռուսերեն ենք խոսում կարիք ունի հիշեցի ընկերություն ինքը ընկերություն ախպերություն թե ընկերություն չէ ընտանիքում ինքը կարիք ունի ընկեր կնոջը որպես իրան ընկեր Էսի այն օջախի մեջ էլ է էլի մտնում այո սա շատ կարևոր է սա շատ կարևոր է լավ անցնենք կնոջ կարիքներին հա գնացինք կնոջ կարիքներին կնոջ կարիքների մեջ ինչա մտնում պատի ասում ես կանայք ուշադիր լինեն ոյ փաստորեն ես այդ կարիք ունեի բայց ես չգիտեի այս ժամանակ անկեղծություն Հա, այս շատ կարևոր բան է կնոջ համար, ես ասեմ ինչի, լավ ասա ուզում ես։ Սա տղամարդու համար նաև ապահովություն է։ Բայց կնոջ համար սա շատ բարձր դիրքում է դրված, որ տղամարդը իր հետ անկեղծ լինի, որովհետև եթե կնոջ կոչումը օգնական լինելն է ու ինքը չգիտի ինչում օգնի ինքը ուզում է օգնի ու չգիտի ինչում օգնի փչացնում է խանգարում է շատ կանայք իրեն չեն վստահում իր այդ անկեղծ չեն ինքը արդեն օգնելու փոխարեն սկսում է խանգարել ու ես ուզում եմ ասեմ սիրելի տղամարդիկ շատ ընտանիքներում որ կինը սա ես չեմ ասում բացառապես բայց
որ կինը խանգարում է կամ փչացնում է, հաճախ տղամարդն է մեղավոր, որովհետև ինքը անկեղծ չի, ինքը չի ասում, թե ինչում դու ինձ պիտի օգնես, ինքը չի ասում իր կյանքի նպատակը, թե ուր է Երբ որ գնում։ ինքը խնդրեմ ունի, խնդիր ունի ու իր կողքին դրված է օգնական, որ իրան կարա օգնի, որ միասին իրանք դուրս գան այդ բանից, ինքը չի վստահում, անկեղծ չի կնոջ հետ, կինը անդադ հարցեր է տալիս, այդ հարցերը անպատասխան են մնում, հետո սկսում է ուրիշ բաներ կասկածել, հետո սկսում է խանգարել, սկսում է լարվել, այսինքն կինը իր տեղը սկսում է չգտնել, ինչի, որովհետև ինքը ստեղծված է որպես ամուսնուն հարմար օգնական, բայց ինքը չի կարողանում իր դերում լինել, որտեվ ամուսինը չի ասում իրան ոչ մի բան։ Այսինքն նույնիսկ տեսիլքի հարցում, եթե տղամարդը Աստծուց առելատեսիլ, Նախ պիտի ունենա տեսիլք տղամարդը, իր ընտանիքի համար ու ծառայության։ Ինքը պետք է այդ տեսիլքը, չէ, փոխանցի, կիսվի կնոջ հետ, որպեսզի իրանք իրար հետ կինը օգնի ամուսնուն այդ տեսիլքի մեջ առաջ գնալ։ Այսինքն հասնել նպատակին։ Տեսիլք ունեմ քո ջուրը խմեմ։ Այդ տեսիլքը դու շտվանից ունես։ Լավ։ Այսինքն անկեղծությունը շատ կարևոր բան է կնոջ համար, որ ամուսինը լինի անկեղծ, վստահի իրեն, խոսի հետը, կիսվի, թեկուզ մտքերով, թեկուզ նպատակներով, ինչ որ ծրագրերով, որպեսզի կինը ունենա հնարավորություն օգնելու տղամարդուն։ Ու ասեմ, հավատացեք, երբ որ ամուսինը կիսվում է իր ծրագրերով, իր տեսիլքով, իր մտադրությամբ, կինը իրականում օգնում է։ Այո։ Նու մեծամասնությամբ, այսինքն երբ որ ինքը գիտի ինչում օգնի, որտեղ իրանք տարբեր ձևով են տեսնում։ Ստեղ, հա, տարբեր ձևով են տեսնում, այո։ Երկուսը իրար հետ տեսնում են արդեն ավելի ամբողջական։ Ամբողջական, դրա համար Աստված Ադամին, Եվային ինքը հանեց Ադամից, ու արդեն Ադամը էլ ամբողջական չէր, կիսատ էր։ Եվան էլ էր կիսատ, քանի որ ինքը Ադամից էր վերցված ու իրար հետ իրանք նոր դառան ամբողջական։ Լավ։ Երկրորդը ապահոված լինել։ Ապահոված լինել ամուսնու կողմից, այսինքն կինը ունի կարիք, սա իմիջիալոց կապ չունի նրա հետ, թե կինը ինչքան ֆինանս է աշխատում, որովհետև միգուցե կան ընտանիքներ, որտեղ կինը ավելի շատ ֆինանս է աշխատում, բայց միևնույնն է, կնոջ մեջ դրված է այս պահանջը, այս կարիքը, որ ինքը ուզում է, որ իր ամուսինը իր մասին հոգ տանի, ապահովի իրան։ Նույնիսկ եթե ասենք ամուսինը շատ ֆինանս օրինակ չի աշխատում, բայց ինչ որ մի բան ամեն անգամ կնոջ համար անելուց, ոնց որ ինքը լրացնում է կնոջ այդ կարիքը։ Օրինակ, ինչ որ մի հատ շոր է առնում կնոջ համար, ասենք, կամ ինչ որ մի հատ զարդ առնում կնոջ համար, կամ ասում է, այս գումարը վերցրա։ Փոքր ոսկուց բրասլետ 200 գրամանոց կամ կոլե 400։ Ասեք, ասում է, այս գումարը վերցրու ընկերուհիներիդ հետ գնա, օրինակ սրճարան։ Դուբայ։ Դուբայը ավելի լավ է։ Վերցրու ընկերուհիներիդ հետ գնա Դուբայ, հետո Փարիզով կգաս սիրելիս։ Չէ, դե հնարավորությունները ու քիչ է աշխատում կնոջից, այսինքն կինո օլիգարխ է։ Ամեն դեպքում Հալելույա, սիրում ենք քեզ Տեր, ամեն։ Այս շատ կարևոր է, որտեղ հաճախ ու կինը, մի րոպե ասեմ, կինը ընկերուհիներին միշտ ասում է, սա ամուսինս է առե, ու ինքը դրանից լավ ազգում, կամ ամուսինս ինձ գումար տվեց, գնացի օրինակ սալոն գեղեցկության կամ ինչ որ չգիտեմ, դե հետաքրքրությունները տարբեր են, կնոջ նախասիրությունները տարբեր են, բայց այսինքն այդ բանը հաճելի է, երբ որ կինը ասում է ամուսինս այս բանը ինձ նվիրեց կամ այս բանը իմ համար արեց։ Իրա կարիքը լրացված է։ Տղերք ելեք մի բան առեք ուշա, բայց պետք է մի բան արվի։ Լավ, հաջորդը շուտ անց։ Չէ, մի րոպե։ Չէ, իրականում ապահոված լինելու մեջ նաև մտնում է ընտանիքի մասին հոգ տանելը, մենակ ամեն։ Այսինքն ֆինանսապես ապահովել ընտանիքը ու կինը սպասում է, որ ամուսինը ինքը կվերցնի այդ պատասխանատվությունը իր վրա ու հոգ կտանի իր ընտանիքի մասին։ Այսինքն ստեղ նաև մտնում է եկեք մի քիչ ավելի խորը գնանք, մի քիչ ավելի լուրջ գնանք։ Ստեղ նաև հանգիստն է մտնում ընտանիքի, ստեղ ինչ-որ տոնելն է մտնում ընտանիքի, քաղաքից դուրսն է մտնում։ Ընտանիքի մշակույթ է, որը հա ամեն մեկի մոտ տարբեր է իհարկե, այո։
Անցնենք առաջ, պաշտպանված լինել, սա շատ կարևոր է, իհարկե սա երկրորդական էլի կարիք է, բայց շատ կարևոր կարիք է, կինը միշտ պիտի հասկանա, որ ինքը պաշտպանված է, ու սա նույնպես երկկողմանի է, սիրելիներս, ինքը պաշտպանված է հոգևոր, ինքը պաշտպանված է ֆիզիկապես, ու ստեղ էլի գալիս ենք հետ են գնում Ադամին, ինչից պարտեզը պահի ու պաշտպանի, ինչի համար, որովհետև կար մեկը, ով կարար սողոսկեր, այսինքն ինքը պետք է կանգնած լինի աղոթքներով, ինքը պետք է հոգևոր այն իշխանությունը, որ ունի գործի մեջ տնի, սա առաջի, երկրորդը կինը պիտի պաշտպանված լինի նաև ֆիզիկապես, այսինքն ինչ-որ գնացինք ինչ-որտեղ, ինչ-որ բան եղավ ու տղամարդը հոպ առաջին ով է փախնում տղամարդը, չէ, մենք չենք խոսում, խոսք չկա սենց ընտանիքի մասին, հա, ոնց որ ոչ թե խոսք չկա, այլ ճիշտ չի սա, ճիշտ ձևակերպեմ իմ Ես նաև միտքը։ կարող եմ ասել, որ ցանկացած կին, ինչքան էլ ինքը ուժեղ մարդ լինի, ինչքան էլ ինքը կայացած լինի, միևնույնն է իր մեջ ունի այդ պահանջը, որ իր կողքի տղամարդը իրեն կպաշտպանի։ Այսինքն կան դեպքեր, որ կինը հանգիստ կարա ինքը իրան պաշտպանի, չէ՞։ Բայց միևնույնն ասենք Ռեմբո, Տիկի Ռեմբոն իրան կարա պաշտպանի։ Չէ, ասենք կավա դες չի որ տենց հատուկ կարիք ունի կամ թույլ է բան դրա համար, չէ, ուղղակի սպասում ունի, որ իր ամուսինը միշտ իրան կպաշտպանի։ Այսինքն ինքը ուզում է ապահով զգա իրան ամուսնու կողքին։ Այս նույնպես կարիք է, պահանջ։ Ամեն, գնացինք առաջ։ Ես չգիտեմ ինչ ենք գրել, կինս ասել, որ գրեմ, դրա համար եմ գրել, ասում եմ, բայց կարծում եմ տենց էլ կա, որտեվ սա կարիք է։ Ընտանեկան գործերի մեջ ամուսնու ներգրավված լինելը։ Այս շատ կարևոր է։ Ու շատ կարևոր է։ Բայց սրանով կնոջ մոտ լավ հայր հասկացողություն է երեխեքի մոտ, լավ ամուսին, նկատի չունենք միայն մեղ խփելը, բայց նաև մեղ խփելը։ Հա, այսինքն երբ որ տղամարդը տեսնում է, որ ինչ-որ մի բան սարքելու կարիք ունի, շտկելու կարիք ունի կամ զարգացնելու կարիք ունի, հա, ինքը անտարբեր չի այդ բաների հանդեպ։ Ու նույնիսկ ուզում է հետաքրքրված է իր կնոջը օգնել, եթե տեսնում է կինը չի հասցնում։ Սա կնոջ համար իմիջիալոց էլի սիրո դրսևորում է։ Որտեվ հոգատարությունը, ինքը էսի տեսնում է որպես հոգատարություն։ Որտեվ տղամարդը, այսինքն օգնում է կնոջը, այդ օգնությունը էլի սիրո դրսևորում է, էլի։ Ու նաև կինը ուզում է տեսնի, որ իր ամուսինը ոչ միայն լավ ամուսին է, այլ նաև լավ հայր է։ Այսինքն սա շատ կարևոր է։ Մեր հայկական ընտանիքներում սենց երևույթ կա, որ ամուսինները իրանք տենց ասացվածք է կա, դե տղամարդը դրսի մարդ է։ Չգիտեմ որտեղից է եկել այդ ասացվածքը։ Սատանայից։ Հա, բայց ես գիտեմ։ Դրսի մարդ չի, եթե ինքը աշխատում է, չի նշանակում դրսի մարդ է, էլի։ Այսինքն սենց է դառնում հայկական ավանդական ընտանիքում, որը որ աստվածաշնչյանը չի, այլ սենց ավանդականն է, առաջուց լավ ամուսին է, ամուսնանալուց հետո մի քանի ամիս լավ ամուսին է, հետո էլ լավ ամուսին չի, հետո հայր, երեխան մինչև 6 ամսական լավ հայր է, հետո էլ լավ հայրել չի, այսինքն բա ինչ է, ոչ մեկ չգիտի։ Դրսի մարդ, հա, բայց սիրելիներս, եկեք տեսնենք, որ ամուսին ինքը դրսի չի, ինքը ներսի է։ Մեկ, ու Աստծո խոսքը ասում է, որ տղամարդը թողի սա մարգարեությունը, սա Ադամը մարգարեացավ, ինքը հայր ու մայր չուներ։ Ադամը հայր ու մայր չուներ, ինքը մարգարեացավ սա, հա, բայց ֆիզիկական հայր ու մայր չուներ, ու ինքը մարգարեացավ սա մեր համար, ասես տղամարդը կթողի իր հորն ու մորը ու կհարի իր կնոջը, իրանք մեկ մարմին կլինեն, այսինքն այստեղ չկա իմ շահը, քո շահը, ես դրսի եմ, դու ներս ես, դուրս ներս չկա, մի մարմին է։ Այսինքն եթե տղամարդը դրսի մարդ է, նշանակում է ինքը ընտանիքից դուրս է։ Դուրս է, հա։ Բայց ընտանիքը կազմված է ամուսնուց եւ կնոջից եւ եթե կան երեխաներ, երեխաներից, չէ՞։ Ամեն։ Այսինքն սա կնոջ համար շատ կարեւոր է, որ ամուսինը լինի նաեւ լավ հայր։ Այսինքն ինքը տեսնի ներգրավված լինելը ամուսնու ընտանեկան կյանքի մեջ, ոչ թե գործերի մեջ, ավելի ճիշտ ասել, ընտանեկան կյանքի մեջ։ Այո։
որը որ շատ մի քիչ բարդ է, բայց կարևոր է, որտեվ ավելի շատ տղամարդը ներգրավվածություն ունի իր աշխատանքի մեջ, ընկերական շրջապատի մեջ, բայց ստեղ պետքա գա բալանս սիրելիներս, ստեղ պետքա գա բալանս, որտեվ որն է կարևորը, որն է առաջնայինը, եկեք իրականում նայենք, ինչն է առաջնայինը, Աստված, հետո ընտանիքը, հետո նոր մնացած ամեն ինչը, Աստված, ընտանիքը, ու իրականում երբեմն մենք sense կետեր ենք դնում առաջի տեղում Աստված, երկրորդ տեղում ընտանիքը, երրորդ տեղում եկեղեցին, չորրորդ տեղում ծառայությունը, բայց իրականում այդ նախ երբեմն այս տեղերը խառնվում է, բայց իրականում Աստված եւ առաջի տեղում է, եւ երկրորդ, եւ երրորդ, եւ չորրորդ, ինքը բոլոր տեղերում է, ինքը այո, մեր կյանքն է, մեր անբաժան ընկերն է, ու Աստծուց հետո եկեք Աստծուն ոչ մի տեղ չտանք, հա, եկեք Աստծուն ոնց որ ձուլենք մեր հետ, ու մենք ձուլվենք Աստծու մեջ, այո, տենց էլ կա, ու հասկանանք որն է առաջնայինը, ինչն է առաջնայինը, ու այն ինչ որ առաջնային է, այն ինչ որ կարևոր է, կարևորենք սիրելիներս, կարևորենք ժամանակը նաև, հա, գիտեք երբեմն հիմա մեր եկեղեցում շինարարությունն է ու ես ավելի շատ ընտեղ եմ լինում տղաների հետ մենք աշխատում ենք որ շուտ վերջացնենք հետո ճամբար ունենք երիտասարդական հետո արդեն ուզում ենք հավաքույթները արդեն սկսել սեպտեմբերից արդեն կբացվի կարծում եմ ու երբեմն այնտեղ sense ունենք սիրտս քաշում գամտում ոնց որ երկար ժամանակ տնից բացակայել եմ ինչի որտեվ դու հասկանում ես որ որն է կարևորը նայել է կարևոր, սա էլ է կարևոր, բայց ստեղ քո կարիքը ունեն։ Գիտեք, հաճախ այն ինչ որ դու անում ես դրսում, քո փոխարեն գագոնել կարանի, վալոդնել, ռիպսիկնել, բայց այն ինչ որ դու տանն ես անել, ոչ ոք քո փոխարեն չի կարող։ Նույնը վերաբերվում է նաև կանանց։ Այն ինչ որ դու երբեմն դրսում, չգիտեմ, ինչ որ մեկը աշխատում է, ինչ որ մեկը, չգիտեմ, փորձում է կայանա, իր երեխեքին, չգիտի նույնիսկ ով է պահում ինքը այնտեղ փորձում է կայանա, ինչ որ, չգիտեմ որտեղ, բայց այն ինչ որ դու անում ես սիրելիս, ուրիշն էլ կարող է անի քո փոխարեն, բայց այն ինչ որ դու պիտի անես, այն ինչ որ քո կյանքի կոչումն է, դա ոչ ոք չի կարող անի։ Ամեն Ունես ավելացնելու Չէ, ոնց որ թե տենց գլխավորների մասին խոսեցինք։ Լավ, եւ շատ խորը չխոսեցինք եւ խոսեցինք մակերեսայնորեն, բայց խոսեցինք գլխավոր բաների մասին, սիրելիներս։ Իհարկե, ասեմ ընտանիքի կարևորության Թույլ եմ տալիս, ասա։ Մենք մտածում ենք ընտանիքը պետք է հասկանանք ինչն է շատ կարևոր դարձնում ընտանիքը, որովհետեւ ընտանիքը Եթե ընտանիքը հաջողակ չի, այսինքն չհաջողվեց, վատ ընտանիքը տալիս է վատ արտադրանք, հա, sense փակագծերում։ Մի քիչ հա բան բառա, բայց Հա, այսինքն վատ ընտանիքում լավ, ավելի ճիշտ արտահայտվեմ, մեծանում են վնասված հոգեբանությամբ, վնասված անհատականությամբ երեխաներ։ Ու հետո այդ երեխաները մեծանում են ու դառնում են հասարակության անդամ, դառնում են եկեղեցու անդամ, եկեղեցին է կազմված ընտանիքներից, հասարակությունն է կազմված ընտանիքներից, այսինքն չհաջողված ընտանիքը բերում է չհաջողված հասարակության։ Չհաջողված եկեղեցի, Չհաջողված եկեղեցի, փլուզված երկիր։ պետություն, ազգ, ու մենք եթե խորանանք, մենք կհասկանանք, որ հիմքում ընկած է ընտանիքը։ Իսկ ավելի խորը ընկած է Աստծո հետ փոխհարաբերությունը ու ճանաչելը թե ինչ է ընտանիքը անհատների մեջ, այո։ Որտեղ ընտանիքը կազմված է կին գումարած տղամարդ, այսինքն այդտեղ ոչ մի միստիկա չկա։ Ինչպիսին որ դու ես ու քո ամուսինն է, այդպիսին ձեր ընտանիքն է, չէ՞։ Ձեր երեխաներն էլ դրա արդյունքն են։ Ոչ թե խոսքերի, այլ վարքի, այլ էության։ Ես հիմա մեկ-մեկ տեսնում եմ իմ աղջիկը ոնց է աղոթում, Ագապեն 8 տարեկան է ու կողքից ով նայում է, ասում է հովիվ կոպիա դու ես, որտեվ ինպես քայլում է, ինպես աղոթում է, մեկ էլ sense հելում է, հրամայում է, բան ասում եմ, ինչի է sense, ես իրան նույնիսկ չեմ էլ սովորացրել։ Ես ինչ տեսնում եմ, սովորում եմ, մենք մեր երեխեքին չենք սովորացնում, որ գնա քոնկերներին, այս պատմի, այն պատմի, իրանք տուն ինչ լսում են, գնում պատմեն, ու մեր Ագապեն փոքր ընկեր ունի, քանի տարեկան է։
5-6 տարեկան է, ինքը երևի աշխարհում ամենաավետարանված երեխեն է։ Ամեն ինչից գիտի, օծությունից գիտի, Սուրբ Հոգու, բայց Հիսուսին չի ճանաչում։ Ինչի, որտեվ այն ինչ լսում է երեխեն, ինքը դա վերցնում է ու անում է։ Ամենալավ երեխան ինքը սպունգ է։ Ինքը սպունգի պես վերցնում է, գնում է ու անում է։ Սրա համար սիրելիներս, ընտանիք այո, եւ եկեղեցու եւ հասարակության կենտրոնում է։ Հիմքն է։ Թող Տերը օրհնելով օրհնի ամեն մեկիդ, մենք երբ որ բացվի ծառայությունները, մենք կունենանք ընտանիք սեմինար, ավելի խորը մենք խոսանք այս բաների մասին ու միանշանակ կդնենք սոցիալական ցանցում, որտեղ ես հավատում եմ, որ սա հիմքային ուսմունք է եւ սա օրհնություն է լինելու շատ-շատերի համար։ Թող Տերը օրհնելով օրհնի, շատ իմ ընկերներ մեջն են նայում են, ոչ ոքի չկարողացա առանցին ողջունեմ, բոլորիդ ողջունում եմ, բոլորիդ օրհնում եմ։ Թող Տերը օրհնելով օրհնի ամեն մեկիդ կյանքը, ծառայությունը, ընտանիքը, լցվեք Աստծո զորությամբ, քայլեք Տիրոջ հետ ու ունենանք հաղթանակներ Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Աղոթքանենք։ Հալելույա։ Կառաջնորդես։ Դու առաջնորդ։ Հալելույա, Տեր մենք քեզ փառք ենք տալիս, մենք քեզ սիրում ենք Հիսուս, դու ես մեր կյանքի կենտրոնում, մեր ընտանիքի կենտրոնում։ Շնորհակալ ենք Տեր այն հայտնությունների համար, որ խոսում ես, շնորհակալ ենք քո խոսքի համար, Տեր Մարգա, որը մեզ սովորեցնում ես։ Ու աղոթում եմ ամեն լսողի համար, Տեր, որ քո խոսքը, քո Սուրբ Հոգով Տեր Մարգա, հավիտենական դնես ամեն մեկի սրտի մեջ, Տեր։ Աղոթում ենք մեր քույր եղբայրների համար, ու ամեն դև, որ մտել է, որպեսզի ինչ որ մեկի ընտանիքը խառնի, ես արգելում եմ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն պատերազմի, ամեն խառնակցության դևի, որ մտել է, որպեսզի խառնի, որպեսզի քայքայի Աստծո զավակների ընտանիքը, ես ասում եմ Հիսուսի անունով, ճանկերդ քաշի Աստծո զավակներից, ու ես հռչակում եմ երջանիկ ընտանիքներ, զորավոր ընտանիքներ, Տեր մենք խոսում ենք ու հավատում ենք, որպեսզի քո զավակները Տերի Մարգա կպնեն քեզ, քո ներկայության մեջ ապրեն, քո խոսքով ապրեն, ճանաչեն են ճշմարտությունները, որը որ դու դրել ես քո խոսքի մեջ։ Պատվում ենք քո անունը, Տեր, սիրում ենք քեզ, դու ես եկեղեցու գլուխը, դու ես ընտանիքը ստեղծողը, դու ես ընտանիքը պաշտպանողը, օրհնիր ամեն մեկի ընտանիքը ու թող օրհնված լինի քո սուրբ անունը, Հիսուս ջան։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Տերը օրհնելով օրհնի սիրելիներս։